Armen Khachatryan hamertsek. Շնորհակալություն։ Մեծ արգո պարոն վարչապետ։ Քնարկեն կարգապահական դուժի ենթարկել ձեզ։ Անցեմ պարոն Խաչատրյան։ Մեծ արգո պարոն վարչապետ եւ հարգելի գործընկերներ, կարծում եմ մենք խոսեցինք լսումների մասին, ես կարծում եմ որ լսումները տեղի են ունեցել բավականին լավ եւ ժողովրդավարական պետությանը բնորոշ են եղել այդ լսումները։ Մեր իրավապահ մարմնի ղեկավարները պատասխանել են բազմաթիվ հարցերի, լսել են առաջարկություններ, դիտողություններ եւ այդ լսումները, այո, ինչպես ասես պարոն վարչապետը, պետք է սիստեմատիկ լինեն։ Պարոն վարչապետ, հարցս հետեւյալն է։ Լսումների ժամանակ էլ այս հարցը թեթեւ քննարկվեց, հակակոռուպցիոն պայքարի, կոռուպցիայի դեմ պայքարի գլխավոր առանցքային մարմինը հակակոռուպցիոն կոմիտեն է։ Եվ մենք տեղյակ ենք, որ այնտեղ քնվում են հարյուրավոր, գուցե եւ հազարներից ավել քրեական գործեր, վարույթներ, մի շատ բազմաթիվ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացում եւ այլն։ Սակայն, ինչպես տեսնում ենք, հասարակության հետ կապերի մասով մշակվել է մի քաղաքականություն, որ մինչեւ գործը մեղադրական եզրակացության դատարան չի ուղարկվում, հանրությանը այդ քրեական գործերի մասին չի տեղեկացվում։ Եվ խնդրում եմ ուշադրի լինել նաև մեր ընդդիմադիրները, սա շատ կարևոր է։ Կրկնում եմ, բազմաթիվ հարյուրավոր գործեր կան, բայց մինչև մեղադրական եզրակացություն չի գնում դատարան, հակակոռուպցիոն կոմիտեն լրատվամիջոցներով դա չի հրապարակում։ Պարոն վարչապետ, հարցս հետևյալն է. Իսկ արդյոք ավելի ճիշտ չէ մեր հանրությանը ներկայացնենք նաև այն գործերը, որոնք որ վարույթ են սկսված, փաստերը գոնե ներկայացնենք, որ այսինչ էսիչ փաստերով քրեական գործեր են հարուցված, և ստե բավականին լուրջ պատկեր կփոխվի և ակնհայտ կդառնա, որ գոնե այդ ծառայությունը իր ուժերի ներածին չափով աշխատում է և կոռուպցիայի դեմ պայքարը այս ուղղությամբ բավականին ակտիվ է ընթանում։ Շնորհակալություն։ Արդյունք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, համեցեք վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հարցի համար և շնորհակալ եմ, որ դուք ինձ հիմա առիթ եք տալիս, որպեսզի ես խոսեմ իմ դժգոհությունների մասին, որը տեղավորվում է ձեր բարձրացրած հարցի համատեքստում։ Իսկ ինչն է իմ վերապահումը ձեր նշած պրոցեսի վերաբերյալ։ Որովհետև դուք գիտեք, որ օրենսդրությամբ սահմանված կարգով և քնչական կոմիտեն և հակակոռուպցիոն կոմիտեն իր գործունեության վերաբերյալ հաշվետվություն է ներկայացնում կառավարությանը տվյալ տարում քննված քրեական գործերի վերաբերյալ։ Եվ նաև դատախազությունն էլ ազգային ժողովին է հաղորդում տալիս։ Եվ այդ հաղորդումների մեթոդաբանության մեջ ես կարծում եմ կամ մի ֆունդամենտալ պրոբլեմ։ Մենք ասում ենք, այ հարուցվեց այսքան գործ, ձերբակալվեց այսքան մարդ, այսքան խափանման միջոց, բայց հնդացած, երբ որ մենք ուզում ենք արդյունավետությունը գնահատենք, շատ կարևոր է գնահատել, թե ի վերջո այդ քրական գործերից քանիսը դարձավ մեղադրական դատավճիռ, քանիսը կարճվեց որևէ հիմքով և քանիսով կայացվեց արդարացման դատավճիռ։ Որովհետև քրական գործ հարուցելը ինքնին, և կներեք նույնիսկ մեղադրական եզրակայությամբ դատարան ուղարկելը ինքնին, ինքը արդյունք չի։ Որովհետև կարող է գնա դատարանը, կարճի այդ գործը, արդարացնի մարդուն և այլն, և այդպես շարունակ։ Եվ ես այդ խնդիրը դնում եմ և կարծում եմ մենք լավ կլինի, որ մենք օրենսդրողներն էլ դրան անդրադառնանք։ Որովհետև ա քրեական գործ հարուցվել, հիմա էլ իմիջայլոց ասեմ ձեզ, մեր մոտ քրեական գործ հարուցելու շեմերը այնքան են իջեցվել, որ դա նաև որոշ դեպքերում շփոթության տեղի կա տալիս։ Հիմա մենք հանկարծամահության ամեն դեպքով քրեական գործը հարուցվում սպանության փաստի առիթով։ Եվ երբ որ մենք նայենք հարուցված քրեական գործերի թիվը, կտեսնենք, ասենք, այս ի՞նչ է կատարվում, մեր երկրում սպանությունների թիվը այս ի՞նչ մեծ աճ ապրեց, որը խնդիրը։ Բայց ինձ համար, ես մեր քնչական մարմինների, դատախազության, մեր գործընկերների, արդարադատության նախարարության հետ հիմնականում աշխատելիս, ես այս հարցն եմ բարձրացնում, որովհետև քննության արդյունքը դատավճիռն է, եթե չնայած կան նաև, ես չեմ համարում, որ կարճ օրենսդրությամբ կան նաև շատ լեգիտիմ կարճելու դեպքեր,
ասենք կարող են գործուն զղջման դեպքեր լինել, կարող են մասնավոր մեղադրանքի գործերով հաշտության դեպքեր լինեն, կարող է հանցակազմի բացակայության լինի, բայց տեսեք, երբ որ մենք ասում ենք, քանի չկա դատավճիռ մարդը համարվում է ամեղ, հետո մենք մարդուն մի ինչ-որ մի բան, ասում ենք քրեական գործը հարուցվեց, էսա մեղսագրվում, էսա մեղսագրվում, էսա մեղսագրվում, 10 հոդված կապում ենք այդ մարդու վզին, ուղարկում լրատվամիջոցներ, առաջին էջերում են հայտնվում, հետո 7-8 ամիս, հետո պուճուր տակը, մանր տարերով մի տեղ գրում, վայ գիտեք կարճվեց այդ գործը, այդ չեղավ։ Հետո այս մարդը ստիպված է ալնելու եւս 5 տարի բացատրի, որ Օրջան իմ գործը կարճվել է, բայց դա ոչ մեկ չի հիշում։ Բոլորը հիշում են այն տեսարանները, որը այդ առաջին ալիքի վրա։ Դրա համար ես կարծում եմ, որ եթե Բասում եմ։ Ուզում եք վերադառնանք հարց-պատասխան ֆորմատին։ Էնպես որ ես կողմ չեմ դրում, կողմ չեմ։ Եթե տեսեք քրեական, այդտեղ նորմալ է, երբ որ մարդու դեմ քրեական գործ են հարուցել, ինքը գնում ասում է իմ դեմ քրեական գործ են հարուցել, իր դիրքորոշումն է ներկայացնում, բայց ես դա ճիշտ չեմ համարում, բացի հանրային հետաքրքրություն, ասենք ահաբեկչության դեպքը կանխվեց, գիտեմ ինչ որ հանրային անվտանգության հետ կապված շատ լուրջ հարցա, որ մարդիկ իմանան, որ արձագանք է եղել և իրավապահ համակարգը աշխատում է։ Մնացած դեպքերում ես ինչքան գնում եմ, այդքան համոզվում եմ, որ մենք այդքան քրեական գործ, հետո մարդիկ դեմ այդ բոլոր քրեական գործի հերոսները սրճարանում նստած սուրճ են խմում։ Ասում եմ, մի րոպե, Ժողովուրդ ջան, ես այդ ինչ եք բահայտարարում։ Իմ առաջարկը կոնկրետ է, եկեք հենվենք դատավճիռների վրա։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այս քննարկումը շատ կարևոր էր, որովհետև նախկին տրամաբանության սովոր մեր հանրությունը, հիմա եթե տեսնում է, չկան անընդհատ հաղորդագրություններ, չկան անընդհատ տեսանյութեր, ինչ-որ թվացյալ պատկեր է ստեղծվում, որ պայքարը ինչ-որ նվազել է եւ այլ, թեև ձեր նշած տրամաբանությունը բավականին ճիշտ է եւ այդ մասին, որ այդ տրամաբանությունն ենք որտեգրել, մեր հանրությունը պետք է տեղակայվի, շնորհակալ եմ։ Ստեփան Խաչատրյան, մի հատ ուրիշ հանգամանքի վրա էլ եմ, հարգելի գործընկերներ, մեր ուշադրությունը ուզում հրավիրել։ Մեր ընկալումը հետեւյալն է, որ եթե որևէ մեկի դեմ քրեական գործ հարուցվեց, ուրեմն առաջիկա տասնամյակներում այդ մարդը պետք է լինի բանտում։ Էս էլ ա խնդիր։ Որովհետև մանավանդ բարեփոխված մեր օրենսդրությունը, ժողովրդավարական երկրի նպատակը երբեք չի կարա լինի բանտերը լցնել, ընդհակառակը մենք բարեփոխումներ ենք իրականացրել, որոնք չենք էլ նկատում։ Հիմա մենք օրինակ ասենք տնային կալանք ունենք, տասնյակ հարյուրավոր մարդիկ այսօր տնային, այսինք խափանման միջոցը ընտրված է, եւ այդ մարդիկ իրենց ընտանիքում են, իրենց երեխաների կողքին է, վատ է, դա ես չեմ հասկանում։ Այսինք ինչ տանենք ամեն անգամ, մարդուն կտրտենք, լցնենք բանտերը, փակենք, ոչ մի բան չանենք։ Ես այս նկատի ունեմ, որ ասում եմ արդարադատության ստանդարտ պետք է տեղի ունենա, եւ ժողովրդավարական երկրի արդարադատության ստանդարտը չի կարող բռնատիրական երկրի ստանդարտին համապատասխան լինի, որովհետև մեր խնդիրը մարդուն սպանելը չի, մեր խնդիրը արդարադատությունը, ճշմարտությունը հաստատելը, օրինականությունը վերականգնելն է։ Իհարկե դեպքեր կա, որ նույնիսկ ծմախ պետք է նստեն, հարցը այդ չի, բայց ես նկատի ունեմ այն չի, որ ում բռնեցինք պետք է վերջ, էլ տասնամյակներով իրան տեսնող չլինի ազատության մեջ։ Շնորհակալ։